Ադրբեջան պետություն չի եղել մինչև 1918 թվականը, Ֆազիլ Մուստաֆայի խոստովանությունը։ Best Times կետրուն գրում է. Մինչև 1918 թվականը Ադրբեջան պետություն չի եղել։ Դա փաստ է։ Ադրբեջանցի падգամավոր Ֆազիլ Մուստաֆա։ Ադրբեջանի խորհրդարանի падգամավոր Ֆազիլ Մուստաֆան իր Facebook-յան էջում, ինչպես նաև տեղի հեռուստաընկերություններից մեկի եթերի ժամանակ հայտարարել է, որ պատմության մեջ Ադրբեջան անունով երկիր չի եղել։ Այս մասին հայտնում է մոդերատոր Ազը։ Ես միայն մեկ փաստ գիտեմ, որ Ադրբեջան անունով պետություն առաջին անգամ ստեղծվել է միայն 1918 թվականին։ Ես այս մասին ասել եմ նաև հեռուստատեսությամբ։ Ներկայիս Ադրբեջանն էլ այդ պետության ժառանգորդն է, ասում է падգամավորը, ավելացնելով, եթե առարկող կա, ուրեմն թող որևէ օրինակ բերի և փորձի համոզել, ով ասես մտածածին պատմություն և կեղծ հերոսություն է ստեղծում Ադրբեջանում։ Իսկ մենք պիտի մեր ժողովրդին ճշմարտությունն ասենք, թող ոմանք դա ռևիզիոնիզմ կամ թշնամանք անվանեն, միևնույն է, ասել է նա։ Ադրբեջանի խորհրդարանի падգամավոր Ֆազիլ Մուստաֆան շեշտել է, որ արդեն տևական ժամանակ է, ինչ իր կողմից կատարված հայտարարությանը հակափաստարկներ չեն հնչել ու առարկողներ չեն եղել։